թուղթ ու գիր են հայազգին արել, բոլորի հույսն ու հավատն եմ եռել, երբ արդար դատն եմ ես մեր պահանջում, ու դատից բացի հայ հողն եմ ուզում, սիսն ու մասիսը, մուշն ու սասունը, ադանան, բանը, անտերին տունը, մի մարդու նման վրաս հարձակվում, խոսքերն մեկ արած ճչում են, գոռում, սրան մի տեսեք դատավոր դարձել, դրոշ է առել ու առաջ անկել, դե ձնոտ կտրի տեղը վեր անկել, անցել է մի դար արդեն մոռացիս, նորից բորնում է սիրտս կուչ գալով, ես պապանձվում եմ խոսք չգտնելով, ուր է հայազգի հավատը կորել, ճիշտ եմ հասկանում, դուք հույս եք թաղել, թե հայոց որդին այդպես է խոսում, էլ թուրք դուշմանից ես ինչ եմ ուզում, չեք լսել հույսը վերջում է մեռնում, վերջին շնչում էլ հույսը չի մարում, երբ մահվան շնչում մայրը ձեր ունի, սպասում է հեռվից տուն եկող որդուն, նա դեռ չմարող մի մեծ հույս ունի, դուռը կբացվի, կգա որդին տուն, նա չի հեռացնում աչքերը դռնից, ապրում է կախված այդ միակ հույսից, բայց հոգին նրան հրաժեշտ տվեց, կյանքը վերջացավ ու անհետ մարեց, իսկ հույս կենդանի դռանը կախվեց, չռված աչքերում այդ կետին սառեց, կարծես թե պիտի աչքերի միջով հույսը լուր տանի մի վառվող մոմով, թե թե ես այ մայրիկ, որդիդ եկավ տուն, ու քեզ է փարվել մի սիրով անուն, բայց ավաղ, որդին շատ-շատ ուշացավ, փակ գերեզմանին միայն նա հասավ, և այդպես էլ մեր մայր Հայաստանը, ոչ տեսավ թուրքշան մեծ դատաստանը, ոչ էլ տեսավ որդիների տուն վերադարձը, իրեն ուրացած հայ որդիների տուն վերադարձը, արդեն հոգնած ու վշտացած սպասումի, աչքը հույսով նա չի կտրում Արարատից, մի դար անվերջ սպասում է որդիներին, որ թե կգան ու կփարվեն իր լանջերին, բայց վախենամ այն դավաճան որդու նման, Հայաստանը դուք մտցնեք մի գերեզման, ախ հայ ժողովուրդ, դուք հույս եք թաղել, այսինքն մի մեջ փոս եք դուք խորել ու այնտեղ ողջ-ողջ հայ ցեղը հորել, ձեր դամբարանն եք ձեր ձեռքով կերտել, ինչպես թուրքշունը արեց ձեր ձորում, ինքները ձեզ եք իմեր թաղում, հա, մեռելները էլ չեն պայքարում, այ հիմա ես ձեզ լավ եմ հասկանում, բայց ես պիտի հույսով ապրեմ, հակառակ ձեզ հավատում եմ, արդար դատը ես անպայման պիտի տեսնեմ, վերադարձի ճամփան բռնած, հարցնելու եմ իմ Հայաստան, Աստո խաչը կրծքից սեղմած։